Շարունակելով գործընկերոջ հարցադրումները, մեծ հաշվով օրենքի վերջնարդյունքն այն է, որ պետք է տրվի իրավական գնահատական, այսինքն ֆիքսված գնահատական։ Եվ դուք ասում եք, որ ընդամենը թափանցիկություն են կարողանում ապահովել։ Բերվեց փաստեր, կոնկրետ բարեվարկությունը տրվել է իր բացասական եզրակացությունը եւ այս դահլիճում քվեարկվել է այդ մարդու մասին։ Այսինքն այս օրենքը թերի օրենք է, ինչքան էլ դուք պնդեք, որ կարևոր է, այդ թափանցիկությունը կարող եք դուք էդ էլ չհրապարակել ու քվեարկել, բայց փաստեր կա, բարեվարկության մարդու մասին տվել է բացասական գնահատական, եւ ստեղ քվեարկվել է ի օգուտ իրան եւ ինքը ընտրվել է որոշակի ձեր թվարկված ցանկում եղած պաշտոններում, ընտրվել է փաստացի։ Այսինքն օրենքը պետք է ունենա վերջնարդյունքում վիճարկելու կամ գնահատելու իրավական հիմք։ Հետևաբար դա դառնում է ձևական բնույթ։ Ուղիղ ասեմ, ուղիղ բառից բուն իմաստով բարեվարկությունը կոռուպցիայի կանխարգելումը ինչ տա տա, մեկը վերջնարդյունքում կա ուղիղ մանդատ ընտրություն, գաղտնի ընտրության, որի արդյունքում ընտրվելու է։ Այս օրենքը էլ որտեղ մնաց կոպիտ ասած։ Պարոն Ղազարյան, շնորհակալ եմ ձեր հարցի համար։ Հիշեցնեմ, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից տրված բարեվարկության եզրակացությունները ունեն խորհրդատվական բնույթ։ Եվ ես իմ խոսքում, որ երկար բարակ պատմում էի, որ երբ համակարգը ներդրվեց եւ սկզբում դեռևս նոր էր եւ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, որը ինքն էր դեռևս գտնվում կայացման փուլում, որակյալ բովանդակությամբ բարեվարկության եզրակացություններ չէր կարողանում տալ, ինչը բավարար հիմնավոր չէր համարվում նշանակվող մարմինների կողմից դա մերժելու համար, սա մի կողմից։ Երկրորդը, տիկին Խամոյան խոսեց նաև պարոն Դանելյանի նշանակման մասին, որի բարեվարկության եզրակացություն տիկին Խամոյան դրական էր, կարծում եմ ծանոթացել եք։ Բայց եթե դուք ունեք որևէ առաջարկ, որը ես չեմ, իրական չեմ պատկերացնում ձեր հարցից, թե ինչ եք կոնկրետ առաջարկում, այդ առաջարկը ներկայացրեք, մինչև երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում կքննարկենք, բայց նորից եմ ասում, այս նախագծի նպատակը ինչն եմ ասում, թափանցիկություն ապահովել ասելով ինչ նկատի ունեմ, այն, որ եթե մարմինը, որը նշանակում է, գիտի, որ հրապարակվելու է բարեվարկության եզրակացության եզրափակիչ մասը, մի քիչ երկար կմտածի բացասական եզրակացությամբ նշանակելուց առաջ։ Դա նկատի ունեմ, պարոն Ղազարյան։ Համեցեք, արձագանք։ Տիկին Ջուլակյան, երկար մտածելը դեռ օրենք չի։ Թող երկար շատ մտածի, բայց վերջնարդյունքում որոշում կայացնի։ Հարցս այնքան պարզ է, կոռուպցիայի կանխարգելումը տվել է բացասական եզրակացություն, այս դահլիճում ընտրվում է մարդը։ Եվ։ Եվ ինչ տվեց դա ձեզ։ Այսինքն վիճարկում չի կարողանում վիճարկել, չի կարողանում այդ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը որոշում է կայացրել բացասական, ինքը լիարժեք հիմք է մարդու թեկնածությունը չառաջադրելու կամ մերժելու, բայց դուք բերում եք ստեղ, ընտրում եք, ստեղ չկա արդյոք հակասություն իրավական առումով եւ բաց է մնում, չի կարգավորում այդ խնդիրը։ Ձևական բնույթի կներեք, փաստաթուղթ է դառնում կոռուպցիայի կանխարգելում, ասում եք երկար կմտածի, երկար կմտածի, բացասական եզրակացությունը կտա եւ ստեղ կընտրվի այդ մարդը։ Էլ ուր մնացիր տված եզրակացության չարչարանքը, այդքան փաստաթղթեր հավաքելը, չգիտեմ, մնացած գործառույթներ, հանձնաժողովի որոշումը, եզրափակիչ դրույթները մասը կգան ստեղ կկարդան բացասական մասով, դուք կընտրեք։ Ու վերջ, փակվավ խնդիրը։ Այս օրենքը դե բաց ունի, այդ եմ ասում ես, այնքան պարզ է որ։ Պարոն Ղազարյան, բաց չունի օրենքը, բայց եթե կարծում եք, որ ունի, նորից եմ ասում, խնդրում եմ ներկայացրեք առաջարկ։ Բայց քանի որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզրակացությունը, ինչպես արդեն նշեցի քանիցս, ունի խորհրդատվական բնույթ, չի կարող լինել պարտադիր այդ եզրակացությունը, որովհետև այդպես կստացվի, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է նշանակում կատարող մարմինը, ապա այդտեղ արդեն բացի մասին մենք չենք կարող խոսել։ Ինչևէ, եթե կարծում եք, որ այդ բացը կա, այդուհանդերձ, առաջարկ ներկայացրեք, կքննարկենք։ Այսքանը։ Եվ նաև կխնդրեմ վիճակագրություն, եթե կարողանաք հավաքագրել, թե քանի բացասական եզրակացության դեպքում են նշանակումներ կատարվել և որ մարմիններում, ավելի առարկայական կլինի մեր քննարկումը։ Շնորհակալություն։